Բարի կախարդական ողջույններ, իմ փոքրիկ հեռուստադիտողներ, իմ տաղանդավոր փոքրիկ նկարիչներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ձեզ է ողջունում Քերի Մայլը, մուլտաշխարհի ամենաբարի նկարիչը, ձեզ սիրված բոլոր մուլտիպլիկացիոն հերոսները, մեր լավագույն բարեկամ ապաչի ընկերությունը, իր քաղցր ձողիկներով, թխվասկաբլիթներով, արևածաղկի սերմերով, կրեկերներով, չիպսերով, նախաճաշիկներով հանդերձ։ Ինչպես նաև արդեն գիտեք, մրցույթին պատրաստ, այսպիսի նվերներով է ձեզ ողջունում մեր ապաչի ընկերությունը, այստեղ հավաքածու է համեղ։ Իմ ջալյոց այսօրվա հաղորդումը իհարկե մրցանակով է։ Այն փոքրիկները, ովքեր 3-ից 5 տարեկան են, վերաբերում է այս մրցույթը նրանց։ Բայց Քերին այնտեղ այսպես ասում է, մինչ հայտարարել է, բայց ես ողջունում եմ, է։ Քերի ջան, Քերին այսպես թատիկով ձեզ ողջունում է, նա երկար ժամանակ կտավրեցի եւ մրցույթը հայտարարեմ, եւ այսօրվա ամենադյուրին ձևով նկարվող հերոսին ներկայացնենք։ Տեսեք, իմ փոքրիկ բարեկամներ, այսօր նկարելու ենք առյուծ։ Տարբեր առյուծներ շատ ենք նկարել, դուք ձեր սպիտակ թղթիկները հենց ինք խոսելու ժամանակ դասավորեք, մատիտները, մեծերն էլ կարող են նկարել։ Բայց մրցույթը այսօրվա վերաբերում է 3-ից 5 տարեկան, լավ, ուզում էի 4 ասեմ, 5 տարեկան փոքրիկ նկարիչների համար։ Ովքեր այս ամենադյուրին ձևով նկարվող առյուծին նկարեն եւ ուղարկեն Քերի մուլտիկնիկին, փոքրիկ պատմություններ հորինեն, որպեսզի հետաքրքիր լինի, որպեսզի ապաչինները ձեզ համարեն հաղթող։ Լավագույն նկարի հեղինակները գրավիրվեն Քերի մուլտիկնիկի արվեստանոց, կստանան ապաչի ընկերության նվերը, դե հավաքածուն, եւ կնկարանվեն մուլտիկնիկ հաղորդման մեջ, այսպես։ Ձեր գունավոր մատիտները պատրաստ են, չէ՞։ Ասացի, որ առյուծ ենք նկարելու։ Մենք մեծերի համար բարդ առյուծներ ենք նկարել, տարբեր մասնագիտություններով, տարբեր տրամադրություններով, զգացմունքներով։ Այսօր շատ դյուրին ու հեշտ ձևով նկարելու ենք մի առյուծ, որպեսզի ամենափոքրիկ նկարիչները այս պահին վերցնեն սև մատիտը և Քերի մուլտիկնիկի հետ նկարեն այս առյուծին։ Պատրաստ ենք։ Ինչ ենք անելու, տեսեք։ Կարծես թե մի անձրևի կաթիլ ենք նկարելու, եթե հիշում եք Սուրանկյունը վերև է լինում, չէ՞, անձրևի կաթիլը։ Մենք հակառակ կնկարենք, այսպես։ Այսպիսի մի պատկեր ենք նկարելու, ուշադրություն։ Անձրևի կաթիլ։ Բայց հակառակ ուղղությամբ։ Եթե մեր այս անձրևի կաթիլին այս մասերում ականջներ տանք, 1 2 շատ լավ։ Դե ականջներին խորություն կտանք, հասկանալի է։ Քիթիկն ենք նկարելու, համարյա թե Երանկյունի, Սուրանկյունը ներքև, շատ Երանկյունի, չէ՞, կլորդիկ քիթիկով։ Ես այն սևով կներկեմ։ Ճիշտ է, վերևի հատվածում փայլիկ կթողնենք։ Այսպիսի փայլիկ։ Շատ լավ է։ Հիմա եթե ավելի մանկական բերանիկ նկարենք, այ այսպիսի, կլորիկներ, ոչ թե փակագծում ենք, ուղղակի կլորիկներ ենք անում։ Վերևից ուղիղ գծիկ, օփ, շատ լավ է։ Քիթիկներ 1 2 3 1 2 3։ Հիմա աչքերն ենք նկարում, աչքերը ինչպես ենք նկարելու։ Տեսեք, այսպիսի կոր գծիկներ կանենք, 1 2 նոր սևիկները կնկարենք, 1 2 մի քիչ ջղայն երևա, սևով ներկելու ենք եւ փայլիկ թողնենք, ահա, ինչքան էլ ջղայն, բայց բարի հերոս է ստացվում ես մոտ, ահա, այ ունքերը կարելի ջղայնանենք, այսպես։ Այստեղ եթե կզակը զիգզագաձև անենք, շատ լավ է, բեղիկներ տանք, օփ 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 օփ, հիմա պետք է զիգզագաձև գծիկներով նկարենք բրդուտ մազերը, գլխի վրա գտնող, այստեղից դեպի աջ եւ ձախ, նեզեցեք, ձեզնից ձախ, աջ, այսպես, 1 2 այսպես, նույն ձևով շարունակում ենք, այսպես, շատ լավ է, շատ բարդություններ չեն կանի մարմինը եւ այլն, ուղղակի դիմացի մասից թե գծիկով, այսպես պատկեր նկարենք, որպեսզի ոտքի մատիտները, ձեռքերը, ձեռքեր չէ, արդեն ոտքեր, քանի որ հագուստով հերոս չենք նկարում, այստեղ տեսեք, ես այսպիսի գծիկներ կանեմ, փորիկ կանեմ, ետևի մասում մի փոքր այստեղից, լավ, այստեղ երևա աջ ոտքը, ահա, եւ ձախ ոտքը, նույն ձևով,
Փորիկ, ավելին, այստեղ եկեք հաստմատիտով պոչի կնկարեմ, այստեղից. Այս էլ պոչիկը, պոչիկի վրա էլ անտրևի կացելի նման, այսպես մի պատկեր, գծիկներ, շատ լավ է, հիմա եթե կարողանամ ընգծել մեր հերոսին, շատ լավ կլինի, եսպես ուրեմը, ապ, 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 ավելի լավ կերևա մեր հերոսը, սև մուխ մատիտով, ես ընգծում եմ, եթե նկատում եք, ապ, ապ, հիմա ամենա չնկարող փոքրիկը քերի մուլտիկնիկի հետ միասին, այս հերոսին կնկարի, էլի ընդգծում ենք, վերևից կարող են գալ այսպես, այսպես, ու այսպես, վերջ, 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 պետք է ներկել, քերի ժամանակ ունեն չէ լիքը ներկելու համար, տեսեք իմ փոքրիկ բարեկամներ, ես վերցնում եմ նարնջագույն մատիտը, ականջին խորություն եմ տալիս մի փոքր այսպես, ընդգծում եմ դեմքը այսպես, կլորացնում եմ, կզակն եմ ընդգծում, այստեղ կարելի է կոպերը ընդգծել, ամբողջությամ չեմ ներկում, եթե նկատում եք, ուղղակի ընդգծում եմ քիթիկը, բերանիկը, այստեղ կզակը էլի, ականջին էլի խորություն կտամ, կանցնենք մարմնին, ձախակողմի հատված այսպես կլորացնեմ, իմ լավ բարեկամներ, ոտքի թաթիկները, այսպես փորիկը կներկենք, անցնում ենք ձախ ոտքին, այսպես, այսպես, ետևի ոտքն ենք ներկում, պոչիկը ուղակի ընդգծում ենք և վերջ, հիմա շականակագույն մատիտը մեզ օգնության կգա, թավ մազերը այսպես զուգահեռ գծիկներով ներկում ենք, գլխի մազերն են բրդոտ, եթե նկատում եք սիրելի փոքրիկներ, ամբողջությամբ մեր հերոսին չեմ ներկում, որովհետև մեզ օգնության է գալու ամենակախարդական դեղին մատիտը, դե մազերը ներկելու համար մուկ դեղին մատիտը կօգտագործենք, իմ լավ բարեկամներ, մարմինը, դեմքը, ոտքերը, փորիկը, բաց դեղին մատիտով կներկենք, հիմա բաց դեղին մատիտը կընտրեմ, հիմա ականջներից ենք սկսում, սկսում ենք ներկել մեր առուծին, դունչիկը սպիտակ ենք թողնելու, այ այսպես, ես մի քիչ շտապում եմ, արագ եմ ներկում, սիրելի փոքրիկ բարեկամներ, ինչու, գիտեք, որպեսզի գնանք մուլտ աշխարհ, այն փոքրիկները, որ հենց նոր են միացել մեզ, ասեմ, որ այս առուծին, եթե նկարեք, եթե նաև դուք 3-5 տարեկան եք, նկարեք և ուղարկեք քերի մուլտիկնիկին, կմասնակցեք մեր մրցույթին, իսկ հաղթողները քերի մուլտիկնիկի և ապաչի ընկերության կողմից կստանան համեղ հավաքածու այս ապաչիները, հիմա ավելի մուկ դեղին մատիտն եմ վերցնում, այս դեպքում արդեն մազերն ենք ներկում, երանգավորելով շականակագույն մատիտին, այսպես, այսպես, հիմա գիտեմ, չնկարող փոքրիկները, այս պահին նկարում են քերի մուլտիկնիկի հետ, ովքեր միշտ վախենում են նկարելուց, հենց այս պահին նկարում են ու զարմանում են, ինչպես է ստացում իրենց մոտ այսպես գեղեցիկ հերոս դառնալ. Հիմա կանաչ մատիտը, այսպես խոտիկներն ենք նկարում, ես միշտ ասում եմ, չէ՞, ձեր սիրելի փոքրիկ բարեկամներ, ես ուղղակի սպիտակ թղթիկը ճնշում եմ, որպեսզի ձեր հերոսը լավ երևա, դուք կարող եք շարունակել նկարը, նկարել ծաղիկներ, անտար, դե ստեղծագործել ըստ ձեր մանկական երևակայության, հիմա եթե ես վերևի մասն եմ կապույտով ճնշեմ, ձեր հերոս ավելի լավ կերևա, էլի եմ ասում սրա փոխարեն, կարող եք ստեղծագործել, այ ասեմ ապաչի հերոսները ավելի բարձր են գնահատում, բացի նրանից, որ դուք սովորում եք քերի մուլտիկնիկի հետ նկարել այս կամ այն մուլտիպլիկացիոն հերոսը, այդ հերոսի հետ միասին ինքնուրույն ձեր երևակայությամբ, եթե շարունակեք նկարը, դա շատ բարձր կգնահատվի մեր հերոսների կողմից ապաչիների, և գուցե դուք դառնաք հաղթող
եւ ստանաք նվերներ։ Իսկ հերիմուտիկնիկը ցես գրավիրի իր տաղավար։ Ահա, աշխարհի ամենադյուրին ձևով նկարվող մուլտիպլիկացիոն առյուծը։ Ստվերներն են նկարի ոտքերի տակ, այսպես։ Վերջ։ Եթե մի փոքրել գլուխը ընդգծենք, որ ավելի լավ երևա։ Ականջները, ճակատային մասը։ Եթե ինչ-որ մի բան էլ չի ստացվում, սիրելի փոքրիկներ, անհանգստանալ պետք չէ, կարելի մի փոքրել սկզբից ծուռ նկարել, ինձ մոտ էլ, մեկ-մեկ ծուռ է ստացվում։ Բայց անընդհատ նկարելով ձեզ մոտ ամեն ինչ կստացվի, լսեք։ Շատ հեսևով ամենաչնկարող հայրիկները, մայրիկները, տատիկները, պապիկները, նույնիսկ ամենաչնկարող եղբայրները կարող են նկարել հենց այս պահին։ Ես էլ ընդգծենք։ Քերի, ավարտում եմ։ Այսօրվա համար այսքանը իմ շատ սիրելի փոքրիկներ։ Ժամանակն է հրաժեշտի, բայց մինչ հրաժեշտը, գիտեմ, դե արդեն սկզբից գիտեք, որ մրցույթ եմ հայտարարել 3-5 տարեկան փոքրիկների համար, որպեսզի աշխարհի ամենադյուրին ձևով նկարվող առյուծին նկարեն և ուղարկեն քերի մուտիկնիկին։ Ապաչինները կընտրեն, թե ով է լավ նկարել և ինչ առաջադրանք է տվել։ Անպայման կխնդրեմ, սիրելի փոքրիկներ, որ ձեր մեծերից մեկի հեռախոսահամարը գրեք, եթե դուք հաղթող ճանաչվեք, քերի մուլտիկնիկը զանգի ձեր մեծերին, դե տատիկներին, պապիկներին, հայրիկներին, մայրիկներին և ասի, որ ձեր փոքրիկը հաղթող է ճանաչվել։ Կգրավիրեմ իմ տաղավար, կստանան փոքրիկները ապաչիի կողմից այսպիսի համեղ հավաքածու, ամեն ինչ կա այնտեղ։ Եվ կնկարահանվեն մուլտիկնիկ հաղորդման մեջ, այսպես։ Ժամանակն է հրաժեշտի, քերին, ասում է վերջ, եթերային ժամանակը սպարվում է։ Ժամապահ քերին, մեր ամենադյուրին ձևով նկարվող առյուծը, մուլտաշխարհի ձեր ճանաչված բոլոր հերոսները, ապաչի ընկերությունը և քերի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Աստված ձեզ պահապան, այլ ո՞ւր դա։ Bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa.